Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Բարի օր, սիրելի եղբայրներ, քույրեր, ողջունում ենք ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ ուրախ ենք միասին լինելու համար, Տիրոջը փառք տալու համար։ Եթե դու ուրախ ես, կարող ես միանալ, ես կխնդրեմ, որ միջանցքից բոլորը գան ներս։ Մենք պիտի սկսենք պաշտամունքը, պիտի սկսենք Տիրոջը օրհնել, փառաբանել։ Եվ որպես նախաբան ուզում եմ Աստծո խոսքից մի հատված հիշեցնել ձեզ, Սաղմոս 34։ Այսպես է ասում Տիրոջ խոսքը. Տիրոջը կորցնեմ ամեն ժամանակ, նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի, թող իմ անձը Տերովը պարծենա, խեղճերը թող լսեն և ուրախանան, ինձ հետ մեծարեք Տիրոջը և թող իրար հետ բարձրացնենք նրա անունը։ Ես խնդրեցի Տիրոջը և նա պատասխան տվեց ինձ, և ամեն մի վախից և ահից ազատեց ինձ։ Ինձ հետ եք, կարող եք ամեն ասել ես խոսքերին, ուրեմն ինձ հետ Տիրոջը մեծարենք, եկեք կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, եկեք կանգնենք իրան փառաբանելու մեջ, բարձրացնենք մեր ձեռքերը, տարածենք մեր ձեռքերը և ասենք, դու Սուրբ ես Տեր, մենք շնորհակալ ենք քեզ, մենք այսօր այստեղ ենք ոչ նրա համար, որ մենք որոշեցինք, այլ նրա պատճառով, որ դու որոշեցիր, շնորհիվ Քրիստոս Գառնուկի, որ մեզ համար կյանքը չխնայեց և ամեն բան արեց, որպեսզի մենք այսօր այստեղ լինեինք, շնորհակալություն քեզ Տեր, աղոթում ենք, որ այսօր այս հիասքանչ օրը մեզ այցելես քո հիանալի օրհնություններով, թող այսօր ամեն շունչ ունեցող օրհնի քեզ, և այսօր ամեն լեզու թող խոստովանի և դավանի, որ դու ես միակ ու ճշմարիտ Աստվածը, թող քեզ բարձրանա ամեն փառք, թող քեզ բարձրանա ամեն պաշտամունք, թող օրհնյա լինի քո Սուրբ անունը մեր մեջ, մենք շնորհակալ ենք քեզ, մենք փառք ենք տալիս քեզ, երկնային Հայր, աղոթում ենք, որ այսօր ամեն մարդ, որ այստեղ է, սիրելի մեր եղբայրները և քույրերը, թող այսօր հպվեն քեզնից, ով Տեր, թող քո մատերը կպնեն մեզ, թող քո առաջագործությունը լինի մեզ վրա, թող այսօր ամեն մեկ այստեղից վերադառնա քեզ իրեն հետ տանելով, թող այստեղ հանդիպի ամեն փակ աչքը քեզ և բացվի, թող ամեն քար սիրտը փշրվի քո ներկայության մեջ, և այսօր քո հոգին թևածի այստեղ, մենք այստեղ ենք, որպիսի դու օրհնես մեզ քո անվան և քո փառքի համար, կարող ես ինձ հետ ասել ամեն Տեր, ես այստեղ եմ, որ քո անվան համար լինեմ, որ դու ինձ օրհնես, և եթե ինձ օրհնես, ես էլ քեզ օրհնեմ։
Come, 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 come.
Yeah.
Միասին պիտի սերդենք, երկու համարներ են, երկու հատվածներ են, որ այս երկու կնալ անհրաժեշտ կարևոր հատվածներ են, և հաջախագի այս հատվածները գրնան սխալ ձևով հասկացվել։ Իմ նպատակը սանիգա է, որ հասկնանք հատվածը, ընդունինք հատվածը և տեսնենք այդ հատվածին օգուտը մեզի։ Եթե իբրև հովիվ ես արիթ ունեցած եմ եւ կունենամ անցերու հանդիպել, երբ որ իրենք իրենց վերջին օրերուն կամ վերջին ժամերուն մեջն են։ Եվ հաջախագի, երբ այս անցերուն կհանդիպիմ, կհարցնեմ, արդյոք եթե արիթ ունենայիր, յանքիդ մեջ որոշ բաներ կար, որ դարբեր ձևով պիտի ունենայիր, կամ գուզեիր դարբեր ձևով ունենալ։ Շատ հազվակյուտ, քիչ կբադահի, որ անցիկս են
ինչ որ ըրաձեմ, նույնը պիտի ենեմ, եւ պիտի ենեի, եւ ուրախ եմ Աստծո փառք ուտամ, որ ըրաձեմ։ Ընդհանրապես կհանդիպիմ անձերուն, կսե, գրնայի այսպես ընել, երանի այսպես ընեի, կամ երանի այդպես չնեի։ Եվ զարմանալի օրեն նույն ադեն կսեն, երանի այսօրվա քիցածներս այն ադեն քիտնայի, այսօրվա կյանքս տարբեր պիտի ըլլար։ Հանիներդ հանդիպած եք անձերու, այդպես են։ Չսելու համար, որ թերևս ցուն այսօր այդպես կմտածես քո կյանքիդ մասին։ Բայց եթե այդպես կմտածենք, ինքնինս չայ բանենք, այդպես կբադահի, քանի որ որոշ ճշմարտություն մգա, որ մենք կուրանանք։ Գիտեք այդ ճշմարտությունը ինչ է։ Երանի թե Աստծո ճանչնայինք, Աստծո մոդենայինք, Աստծո միտքը հասկնայինք մեզի հանդեպ, ճանչնայինք նաև Աստծո նպատակը և կամքը մեզի հանդեպ, երբ որ աբակային հասնենք, Եդև թարնալով պիտի չսենք երանի։ Հապա ինչ պիտի սենք, Պողոս Առաքյալի պես պիտի սենք, պատերազմը պատերազմեցա, հավատքը պատերեցի, ընթացքը կատարեցի, ինձի կմնա հիմա, ինչի։ Բարգերը էր, գիտեմ, անորամար քեզի նայեցա, որպեսի արթնաս։ Եվ առաջևս նստած ես, եթե պիտի բարգիս, վերջին նստարանը կնա, օքեյ։ Հոնդեղ են բարգողները, չէ, ընդհակառակը հոնդեղները ավելի արթուն են, քանի որ ավելի զգուշությամբ մտիկ պիտնեն։ Դու եթե եկերես բարգելու համար Պետիկ ջան, ասանք Պետիկին հետ կրնամ, ասանք կատակնել, ներող եք, ձեզ հետ չեմ ներ, ասիկա, բայց իրեն հետ կրնամ ներ։ Գմնա ինձի գսե արդարության բսակը, որ դերը պիտի դա անոնց, որոնք իր ինչը սիրեցին։ Բանո, ուրիշ դեր գերտաս։ Զինքը սիրեցին եւ իրեն համար ապրեցան։ Okay. So, մեր նպատականի գայ որ հասնենք այնտեղ, որ երբ որ ետ գթառնանք, ասենք որ մենք ըրինք այն ինչ որ գանչված ենք, այն ինչի համար որ ընդրված ենք, այն ինչի համար որ դեր մեզ ստացած էր կամ գանչած էր այդ նպատակին զարայեցինք։ Եվ ես կհավատամ, որ եթե դերոջը հետ քալենք, եւ դերոջը մտի գնենք, դերոջը միտքը ունենանք, մենք երբ որ վերջավորության հասնենք, խաղաղությունով, երջանկությունով պիտի ավարտենք։ Okay? So համար մը գա, որ մեզի շատ հաջող գուքա եւ շատեր մեզի այս համարը կկործածեն։ Ռոմեացիս 8-րդ գլուխ 28-րդ համարը։ Ծանոթ եք այս համարին։ Գսե ամեն բաները բարի կործակից բերան, անոնք որոնք Աստված սիրեցին եւ անոնք որ անոնք Աստված գսերեն, որոնք անոր նախասահմանությունով կանչված են։ Այս համարը նշանավոր համարներեն մեկն է։ Ցանկ այս համարը իր կոնտեքստի մեջ պետք է տնենք։ Այս համարը պետք է մտածենք բահմը, թե երբ է որ Պողոս Առաքյալ կխոսի այս համարի մասին։ Երբ որ Հռոմեացիս 7-րդ գլուխը գարցակի, Հռոմեացիս 7-րդ գլուխի մեջ Պողոս Առաքյալ գպայքարի իր մարմինին մեջ Սուրբ Հոգին կործը եւ մարմինին կործը։ Եթե լավ գիհիշեք, գսե, ինչ որ գուզեմ, այն չեմ ներ, ինչ որ չեմ ուզեր, զայն գնեմ։ Եվ 7-րդ համարի 7-րդ գլխում վերջավորության գսե, ով պիտի ազատեզիս այս խեղճ վիճակեն։ 8-րդ գլխուն մեջը բացատրությունը գուտա եւ պատասխանը գուտա այդ հարցումին։ Թե ով աստուծում է ներշնչումը կստանա եւ պատասխանը գուտա, ասելով որ այլևս սկսե թադաբարդություն չի գա անոնց, որոնք Հիսուս Քրիստոսի մեջ են։ Այլ խոսքով ասե, ես ինքս կս թադաբարդեմ, բայց թադաբարդություն չի գա այն վրաս։ Հիսուս ծիս ընդունած է։ Եվ երբ Հիսուս ծիս ընդունած է, այդ նույն հատվածին մեջ ինքսինքը կներկայացնե, ասացեով ասե, եթե ես Սուրբ Հոգիով քալեմ, կարող եմ մարմինի ցանկություններուն հաղթահարել։ Անորամար գսես Սուրբ Հոգիով քալեցեք եւ պիտի հաղթեք մարմինի ցանկություններուն։ Այլ խոսքով մարմինը քո վրա իշխանություն պիտի չունենա։ Այդ չի նշանակում, որ մարմինը պիտի չդգարանա, այդ չի նշանակում, որ մարմինը իր կորզը պիտի չնե, այդ չի նշանակում, որ մարմինի թերություններուն ենթակա պիտի չլան, ասում ամեն մեր ցանկին մեջը ազդեցություն պիտի ունենա։ Այլ խոսքով մարմինը ճշվարություններ պիտի ունենա, նեղություններ պիտի ունենա, ինչեւ այնադեմ որ մարմինը մեղքով ծնած է եւ մեղքի մեջ է, մեղքին ենթակա է, սակայն Սուրբ Հոգին մեզի դրված է, որպեսզի մենք Սուրբ Հոգիով մարմինին կարենանք հաղթել, մեղքին կարենանք հաղթել։
Անոր համար գսել, երբ այս մարմինի մեջ եմ, կցանգամ այս մարմինեն դուրս գալ։ Եվ կփորձեմ այս մարմինեն դուրս գալ, բայց մինչև այն ամեն որ այս աշխարհի մեջ պիտի ապրեմ, այս մարմինի մեջ պիտի ապրեմ։ Եվ մինչև այն ամեն որ այս մարմինի մեջ եմ, ես Աստծո օգնությանը պետք ունեմ։ Բայց գսել, այս մարմինին մեջ եղած ադենս հույս ունեմ, ապակայի համար հույս ունեմ։ Ինչ է այդ հույսը, որ օրին մեկը այս մարմինը հոս պիտի ծկվի և մենք նոր մարմին պիտի ստանանք։ Այդ հույսը մեզի կզորացնե, այդ ապագայի երևակայությունը, այդ ապագայի ճշմարտությունը, այդ ապագայի խոստումները, որ Աստված մեզի տված է, և քիտնալով այդ խոստումները և այս կյանքի նեղությունները, գսես շատ հաջող կյանքի մեջ աղոտ կնենք, բայց չենք գիտեր ինչ բան կխնդրենք Աստծուն, բայց հոգին գսես մեր աղոտները անփարփար գերբերով դերոջը արչև կհասնե եւ Աստված կհասկնա մեր սրտին փափակները, գիտնալով մեր պայքարները։ Գիտեմ մենք ինչ երեք անցնենք եւ Աստված զանոթ է անոնց եւ աղոտ կգարնե Սուրբ Հոգիի միջոցով Աստծո արչև կդանի։ Եվ Աստծո նպատակը գսե այդ բոլոր աղոտները ստանալեն յետքի ինչը, մեզի խավազանով կածեցի, ոչ գսե Աստծո նպատականի գայ որ մեզ փառքի առաջնորդե։ Մեզ ընդրած է, զադած է, գանչած է, սրբացոցած է, արդարացոցած է և վերջը վերջով մեզ փառավորած է։ Բայց հոնչի ասած գսե, հասկսեք փամը, ամեն բան փարի կործակից կլա Աստծով։ Անոնց համար, որ զինք կսիրեն և իր մով գանչված են, և ինքս իրեն գանչած է, իր նպատակին համար։ Եվ վերջը կշարունակի ասել, եթե գիտնանք այս ճշմարտությունը, պիտի հասկանանք նաև, որ Աստծո սերը հավերժական սերը, այսօր երգեցինք, մի քանի անգամ գրկնեցինք, այդ հսկայական սերը, որ Տերը մեզի հանդեպ ունի, սեր մնա, որ մեզ չի գրնար իր մեջ բաժնել, չենք ուզեր բաժնվել, այդ սիրո ճշմարտությունն, այդ սիրո ենթարկվել են։ Ուրեմն գսե, ամեն բաները բարի կործակից կլան, ես այս համոզում ունեմ։ Այդ կոնտեքստին մեջ է, որ այս հատվածը մեզի գուկա։ Եվ գսե ամեն բան բարի կործակից գլա, եւ ես գսե անոնք, որոնք Տերը Աստծո սիրեն եւ կանչված են իր նպատակին, անոնք, որոնք կանչված են, նախասահմանված են իրեն համար։ Սո պայման մգա, պայմանը հետեւյալն է, անոնք, որոնք զինք կսիրեն, ինչս էլ գուսե անոնք, որոնք զինք կսիրեն, անոնց համար ամեն բան բարի կործակից գլա։ Այլ խոսքով, անոնք, որոնք ասկացում ունեն Աստծո հանդեպ, ոչ, հապա այն անձիկը, որոնք նվիրված են Աստծո, այն անձիկը, որոնք իրենց գյանքով կփաստեն իրենց սերը Աստծո հանդեպ, անոնք, որոնք գաբրին իրենց գյանքը Աստծո համար, անոնց համար գսե Աստված ամեն բան բարի կործակից պիտի ունենա։ Սակայն նույն ադեն գսե անոնք, որոնք նախասահմանված են, հետաքրքրական է, որ այս երկու խորհուրդները իրարու հետ միասն ապարգետան, գսե ամեն բան բարի կործակից կնե, անոնք, որոնք գսիրեն, անոնք, որոնք գսիրեն, այն անձիկն են, որոնք իրենց գամքը ենթարկած են, իրենց միտքը տրած են, իրենք որոշում արած են, իրենց քորձերով Աստծո հնազանդելու, Աստծո ենթարկվելու։ Հիսուսավ, եթե զիս կսիրես, իմ օրենքներս կպահես, իմ կանոնները կպահես, իմ պատվիրանքներս կպահես։ Սո ադիկա մարդը ինքը գորոշ է ենել։ Երկրորդ մասը, գսե, անոնք, որոնք նախասահմանված են, անոնց համար բարի, անոնց համար ամեն բաները բարի կործակից պիտի լինի։ Հիմա հետաքրքրական է, նախասահմանված են, գանչված են, եւ ասիկա մարդուն կործը չէ, թուն չես գնար, ես չեմ գրնար, ինքս նախասահմանել, որ ով Աստված կուզեմ, որ թուն ինձ նախասահմանես։ Որ մոզը չի գնար, ասել, ով Աստված կուզեմ, որ հանելը թուն նախասահմանես կուպրկության համար։ Գրնաս ասել, բայց իմ Աստուն են ար։ Այնպես որ մենք իշխանություն չունենք Աստծո վրա, Աստված ինքը գորոշ է նախասահմանել, գանչել, մենք չենք կնայ իրեն ասել, պիտի գանչես կամ պիտի չգանչես։ Այս հետաքրքրական բան մեկ է հոսը, երբ այս երկու հատվածները քովքովի կփերես, այս երկու խորհուրդները քովքովի կփերես, ինձնքիդ հարցումը գուտաս, ես աստվածաբանական պայքար պիտի չտնեմ ձեզ հետ, բայց հարցումը պիտի դամ քեզի։ Մեկա որ գրնա Աստծո սիրել եւ նախասահմանված չլալ, կամ մեկը գրնա լալ, որ նախասահմանված է եւ Աստծո չսիրել, երկուքը իրարու հետ զուգահեռ գերթան։ Այնպես որ երկուքը թե իրար մեկ ախյալ են, եւ թե իրար մեկ ախյալ չեն։ Ատ քայնով փավարարվեցեք։ Քանի որ եթե շատ, եթե սկսենք անոր խորը մտնալ, հավատացեք, հազարավոր քիրքեր քրված են այս նյութերուն շուրջը։ Այնպես որ ես ոմ պիտի չմտնա։ Մեկ բանը, որ գուզեմ հստակացնել հետևյալն է, որ գսե ամեն բան բարի կործակից գլա, անոր որ Տերը գսիրե, Աստծո գսիրե, եւ անոր որ Աստծո նախասահմանությունով գանչված է։ Եվ գուզեմ փաստել ցեզի, որ այս երկուքը իրար հետ զուգահեռ գերթան։ Սա ցեւով գուզեմ ցեզի փաստել։ Գիտեք, 5 դագարանը նոր դագարանը կամ փոխչացվի։ 5 դագարանին մեջ օրինակներ ունենք։ Եվ այս օրինակները բարձր են գրնամ ցեր արժեվ դնել։ Օրինակ։
Աբրահամ նախասահմանված էր, երբ որ գանչվեցավ։ Աստուծո գսիրեր, երբ որ գանչվեցավ։ Ինչ են գիտեք, այո, ով, այո, սո, պետք է պատճառ դա ինձ։ Ուրեք գիտես։ Չի՞ չէր Աստուծո խոսքը հնազանդ էր։ Երբ որ գանչվեցավ, հնազանդ էցավ։ Անգի առաջ չեն գիտեր հնազանդ էր կամ ոչ։ Սո, այնպես որ գիտենք, որ նախասահմանված էր, ուրեք գիտենք, քանի որ Աստուծո գսիրեր։ Եվ փաստեց Աստծո սերը իր մեջը, եւ հնազանդեցավ Աստծո, եւ որ հնազանդեցավ, Աստվածալ կորզացեց ինքը, Աստվածալ օրհնեց ինքը։ Ձեզի Բողոսի համար հարցեմ, Բողոս գանչված էր Աստծո մեջ։ Այո, Աստծո գսիրեր, ինչպես որ թուն եւ ես գսիրենք այսօր։ Ոչ, ինքը Աստծո օրենքը գսիրը, Աստծո օրենքին համար իր կյանքը տված է։ Բայց Աստծո գսիրեր, ինչպես որ վերջին սիրեց, երբ որ ձերը զինք ընդրեց, գանչեց եւ նպատակ մտավ իրեն, ոչ։ Անգի առաջ նույն սերը չուներ Աստծո հանդեպ։ Բայց երկուքը միասին կացին, երբ որ գանչվեցավ, սերը ունեցավ, այդ սերը հնազանդության առաջնորդ էր։ Բամեցի Դավիթի մասին ասեմ։ Դավիթ, երբ որ օծվեցավ, երոջը գսիրեր, չադերս միտեսեն, որ գիտնալով Դավիթին Աբակայի կյանքը անշուշտ գսիրեր, որ փաստ չունիս, ինչ են գնաս փաստել, որ գսիրեր։ Ես քեզի սկիզբեն գսիրեի չսավ, Դավիթ, բայց Աստված զինքը գանչեց, երբ որ Աստված զինքը գանչեց, Աստծո ձեռքին քո ձեռը դեսավ, այո, գիտենք, որ ինքը սկիզբեն Աստծո ձեռքին քո ձեռը կդեսներ, եւ դեսա ձեր, քանի որ Քողիաթի, երբ որ թիմակրավեց, դեսավ Աստված զիս արույցներուն ձեռքեն ազատեց, Քեզալ գրնա իմ ցերկիս մեջ, որոշ հավատքում ուներ, բայց չենք գիտեր, որ հնազանդ էր կամ ոչ, բայց ընդրված էր։ Բայց հետաքրքրական է, որ երբ որ գնա, ավելի լավ օրինակ մտամ ցեզ, ավելի ցեզ ցնցեց Հովը։ Մովսես Աստծո հնազանդ էր, երբ որ Աստված ընդրեց։ Փախստական էր Մովսես, փախած էր, կորձեն փախած էր, բարդականությունեն փախած էր, այն ասկացումը, որ ինքը ուներ, որ Աստված օրի մեկ զինքը պիտի կորզածի ազատագրելու, ինքը արդեն փախած էր անգե։ Բայց Աստված ինքը ընդրեց, փախին ուզեց ինքը, երբ որ Աստված ընդրեց, ինչ ասավ, ուրիշ մեկը կրկեն ասավ։ Բայց ինչ լավ, երբ որ սիրտը փոխվեցավ, Մովսեսի սիրտը այնպես մը փոխվեցավ, որ Աստծո ասավ, եթե մեզի հետ չեր տաս, մեզ աստեղ մի հանել։ Այս տեսակ հնազանդության մը առջև թրվեցավ Աստված, Մովսես, երբ որ տեսավ Աստծո ընդրությունը եւ Աստծո։ Աստված ամեն բաները բարոյի կորձակից գնանող, որոնք զինք կսիրեն, կորձով, արարքով, եւ երբ որ գսիրես, նույն անեն գտեսնես Աստծո նախասահմանությունը քու կյանքիդ մեջը։ Եվ ավելիով գսիրես ինքը, երբ որ գտեսնես իր նախասահմանությունը քու կյանքիդ մեջը։ Թող ոստեղ հարցումը վիր հարցեմ, հարցումը ստեղ, ինչս էլ գուզե, ամեն բան բարի կորձակից գլա։ Ամեն բան բարի կորձակից գլա։ Շատեր կան, որ հետևյալ ձևով կներկայացնեն, ասեն, Աստված manipulate կնես situation-ները, այլ խոսքով, հայերեն փարը ես փարարանեն արի, իմ փարամը ձերքից մեջ չի գա, ծերնաձե, շատ կրապար է, սո անորավար անգլերեն փարը կործայացի, Աստված բարակաները manipulate կնե, այլ խոսք, հետևյալ ձևով կպացայանք, ասեն, որ օրինակի համար գսե, ես բանկակացի եւ նեղության մեջ եմ, դրան պետք ունեմ, բանկակացի եւ բանկան ինձ 15% բարդ պիտի դարձավ, եւ հատ նույնիսկ 15%-ով չի դվավ։ Վերջի գսե մի քանի օրի հետ կմարդու մը հանդիպեցա, ասի որ ինձ դրան բարդ կուտաս, աս մարդը ինձ եսավ, գուտամ եսավ եւ 8%-ի գուտամ։ Օ, ասա, դեսալ Աստված ամեն բաները բարի կորզակից հրավ։ Սո բարականները փոխեց եւ կորզից եկավ ասի գա։ Ուրիշներ կան հետեւյալը գսեն, չար բաներ բարի արդյունք գուտան։ Եվ ադիգա Աստված ուրեմն չարը բարի կորզակից կնե։ Օրինակի համար գսե, օթոմունիս, օթոն հին է, եւ մաշած է, բայց ինշուրենս արած ես վրան, եւ աղվոր ինշուրենս ունիս, թե բադիլի դեմեջ, թե collision, liability, ամեն ինչ ունիս։ Անան կբադայի, որ մեր ուկակու օթոյիտ կզարնե, ինշուրենս են կլեմ գնես, ինշուրենսը կեզի անան մեծ նվերմու գուտա, որ կու օթոյիտ արժեք են շատ ավելի, պլաս մարմինիտ դեմեջները, ասոնգա գուտա մեր անգամեն ուհու գսես, դե սար չարպանը պարիի կորձագից եղավ, ուրեմն ես լավ մարդը լալու եմ, կամ Աստված իսկ ընդրած է, հանդիպած է կանան անտերում։ Հաչորդը հետևյալն է, գսեն, որ Աստված թուրը մը կկոցե, ուրիշ թուրը մը կպանա, եվ վերջը ան թուրը որ պացավ, ավելի լավ թուրը մն է, դե սար Աստված ամեն պարիի կորձագից կնե։
Գործս չէ գեցյուր, ամենը մի աջաբար էր, մի աջաբար, գեցյուր։ Չի հասանք վերջավորության, շուտ ամենը սիր ասոր։ Ուրիշ պամը գագս է, վատ որոշում արի, բայց պարի արդյունք եգավ։ Օրինակի համար, ես իպրև ձնող, դեսա, որ զավագս չար է, կզխե, կխմե, կհարպենա, և դագավին 19 տարեկան է, այլևս ասոր կուլխեն չենք կարգոր, ինչպես պիտի ազատինք չեմ գիտեր, որոշեցի թուրս ծնեմ։ Գիտեմ, վատ պան է, հայ ընդանիք ասիկա չներ, հայ հայրը, հայ մայրը ասանք պան չներ, բայց ստիպված է թուրսը թրի։ Սի կլխուտ ջարին է։ Սո երկու տարի քնած, չարչարվեցավ, քիթը կսվեցավ, գներեք մաքուր հայրենիս, խելքը կուլուխ եկավ, բոլոր պաները ծկեց, հիմա լավ եղավ, դուն դարձավ, դեսար։ Չար պանը, պարիի կործագից եղավ, դեսար, ասված, ամեն պան պարիի կործագից եղավ, դեսար, եսի մեկ պան ասեմ, այս չորս օրինակներն ալ սխալ օրինակներ են և չեն փաստեր այս խոսքին իմաստը։ Աստծո խոսքը անիկա ասել չուզեր մեզ, երբ կսե ամեն բաները բարի կործագից կլան, անոնք, որոնք Աստված կսիրեն և անով կանչված են։ Ինչ է, Արշամ ջան, միտքդ պամ մի եկավ։ Սա զորավոր մեղր է ասիկա։ Thank you. Thank you. Okay. Lord embedded that. Okay. Thank you. So, ինչ սելգուզ է այս հատվածը? Այս հատվածը շատ կարևոր համն է, որ մեր առջևը գտնե։ Ամեն բաները բարի կործագից կլան, երբ կսե, հասկացեք, որ այդ բարի բարը, որ գխոսի, անձնական շահերու կամ անձնական նպաստներու համար չէ, որ գխոսի։ Եվ ձեզի փաստեմ ինչ ասել գուզեմ։ Կհիշեք, Հովսեփ իր եղբայրներուն գոմեն զախվեցավ, և զինքը Եգիպտոս տարին, Եգիպտոսի մեջ ալ անարդարություններու ենթակա եղավ, Եվ պանդին մեջը աստուծո հրաշակորզությամբ երազներ մեկնապանեց, վերջ-վերջո պարավոնին երազը մեկնապանեց, և պարավոն զինքը իրեն երկրորդ իշխանությունը դվավ։ Եվ այդ իշխանությունը դալով ինքը պատճառ դարձավ, որ իր ընտանիքը սովեն ազատի և կա Եգիպտոս։ Երբ հայրը մեռավ, եղբայրները մտածեցին, որ հիմա Հովսեփ իր վրեժը բիդարնե մեզ մե։ Եվ կացին, եղբայրները իրեն ինչ ասին, մեր հայրը չի մեռած ասին, մեզի ասա, որ քեզ մեզ խնդրենք, որ մեզի ողորմիս։ Հովսեփ ինչ պատասխանեց իրենց։ Ասավ, դուք չարություն արի գսավ, դուք չարամդություն արի գսավ, բայց Աստված անի փարի կործագից ծրավ։ Եվ վերջը բացատրեց ինչ ասել ուզեց, որպեսի ասավ Աստված ձեզ ազատե և այսօրվան մեջ ձեզի հոգտանի։ Շատ կարևոր է, Աստված փարիք չրավ, որ ես հանքիս թագավորին երկրորդը լամ, հապա Աստված փարիք ըրավ, որ ձեզի հոգտանի, ձեզ ազատե, ձեզ փրկե, ձեզի շնորհքցնե։ Այլ խոսքով, Աստծո փարիքը ինձի օգուտ տվավ ձեզի։ Եվ ես դեսա Աստծո ցերկին կորզը, որ իմ վրա սկալով քեզի գործնե։ Շատ կարևոր է ասիկա, շատ կարևոր է։ Պողոս, Փիլիպեքնաց, Աստված զինքը առաջնորդեց, Սուրբ Հոգին զիրենք առաջնորդեց, իրենք ասիա պիտի երթային, Սուրբ Հոգին զիրենք առաջնորդեց, որպեսի Փիլիպե երթան։ Եվ Փիլիպեքացին, Փիլիպեի մեջ, որ գագնգալեր, որ Աստված զինքը պիտի օրհնե, վերջապես Աստված զինքը ղրկած է հոնդեղ, ինչ կպատահի, 8 տարեկան կամ 12 տարեկան աղջկամը մեջ են թևեր կհանեն, քանի որ այս աղջիկը իր դերերուն համար կաշխատեր և իբրև
վհուկ կսեն կամ իմպրև գախարդ ուրիշներուն աբական կսեր, եւ երբ որ Սուրբ Հոգիով Բողոս Արաքյալ զինքը հանդիմանեց եւ թևերը իր մեջ են դուրս ելան, զինքը ժողովուրդը փարգացավ, ըմպոստացավ եւ զինքը ձեզեցին, ձեզելեն ետքը քաղաքին, քաղաքապետը զինքը փանդը տրավ. Փանդին մեջ Բողոս Արաքյալ, նայեցեք, Աստծո առաջնորդությամբ կացած է, Սուրբ Հոգին զինքը ընդառաջ է, փանդին մեջ Բողոս եւ Շիղագերկեն, փառք կուտան Աստծո. Եվ մինչ փառք կուտան Աստծո, փանդին բադերը կշարժին. Փանդին բադերը կշարժին, թուրը կփացվի. Փանդապետը ինձ զինքը պիտի մերցնե, Բողոս Արաքյալ կսե, մի մերցնե, մի մերցնե, մի մերցնե, մենք հոսենք. Փանդապետը կուքա, ինչպես դուք հոս կմնաք, երբ որ փանդը մեջն եք, եւ փանդին թուրները բացվեցան, եւ դուք չեք փախիր. Բողոս Արաքյալ իրեն Հիսուսի սերը գցեցնե. Հիսուսի սիրուն մասին կխոսի. Եվ փանդապետը գաբաշխարե. Նույն քիշերը դունը կհրավիրեն զենք, նույն քիշերվա մեջ գլվացվին, գմաքրվին, գմգրդվին, երևակայացեք. Աստված չար փանը փարիի կործագիցրավ։ Փարին ինչ էր, փարին ան չէր, որ Բողոս Արաքյալ փանդեն թուրս եկավ, փարին անիգա էր, որ փանդապետը և իր ընտանիքը աբաշխարեցին։ Փարին անիգա էր, երբ որ մենք կտեսնենք Աստծո կործը, մեր չար բարակաները, իր փառքին համար կգործած է, անցերու աբաշխարության պատճառ կդառնան, այն ադենը, որ թուն, որ Աստծո կճանչնաս, Աստծո մեջն ես, և Աստծո կսիրես, Աստծո կհնազանդիս, նույն ադեն կտեսնես, որ Աստված քեզ կանչած է, քու տեսակետը այնքան կփոխվի, որ երբ փամը քեզի կպատահի, հարցում կհարցնես ինձ ինքդ տեսելով, որ դեր Աստված արդյոք այս թշպաղ, դխուր բարակային մեջ ինձ ինքդ ինչպես պիտի փառավորես։ Ինչ փարի փան ասոր մեջ են դուրս պիտի գա։ Հիվանդություն ունիմ, թշպախտություն ունիմ, ցավ ունիմ, զավակս նեղություններով մեջ է, քորձերս հաջող չեն ներթար, գյանքի բարականներով մեջ կգտնեմ ինձ, որ մարդիկ ինձ չեն ենթարկվիր, թշպախտ եմ, այդ բարականներով մեջ Աստծո կհարցնես, դեռ ասոր մեջ են, ինչ փամը պիտի գա, որ ես կգրնամ քու փարիքդ տեսնել ուրիշներու գյանքին մեջ։ Բողոս Արաքյալ ինչ կսի առաջին Կորինթացի մեջ, այն դժվարություններում մեջ են, որ մենք անցանք, մեզ պատրաստեց, որպեսզի մենք ուրիշներուն օգնենք, ուրիշներուն նպաստավոր դառնանք։ Ցո այն է նպատակը, աշխարհ սակայն, երբ որ փարիքի մասին կխոսի, այդպես չի մտածել։ Աշխարհ, երբ որ փարիքի մասին կմտածի, աշխարհի մտածում անիկա է, որ օքե, ինչ չար պատահեցավ, որ մեջ են թույլ շահ ունեցար։ Ցո ինչ պատահեցավ գյանքիդ մեջը, որ թուն օգտվեցար, թուն մեծար, թուն տրամդ ավելցուցիր, քու դունդ մեծավ, քու ինքնաշարժիդ որակը մեծավ, քու հաջողություններդ ավելի հարաճ կացին, աշխարհի մտածելակերպը այս է, երբ որ քեզի գսե ամեն բան փարիի կործանիցն է։ Ցո զգուշ եղեք, անորոմար քիչ առաջացի, ամեն մի սեր շուտով։ Հասնանք, որ երբ Աստված գսե ամեն բան փարիի կործանից գլա, ասել գուզե, որ այն բաները, որ մեզի կպատահին, մեզի կպատրաստեն, որ մեզ իր նպատակին մեջ օգտակար դառնանք։ Ցո, հաջորդ համարը, որ պիտի խոսենք, որ փարիի մասին կխոսի Հոսե, գսե Երեմիա 29-րդ գլուխ, 11-րդ համարը։ Գուզեմ հոսեք Աստծո փարիությունը տեսնեք, Աստված ամեն մեկերնուս կանչած է, ամեն մեկերնուս, երբ որ գնայի Աստված, հետևյալ խորհրդով գնայի, գսե, քանզի գսե, ցեզի համար գսե, քեզի համար, անհատական, քո անունը թիր, Թանիել, Թանիել, քեզի համար, զրակիրմը կիդեմ, գսե, ես զրակիրս կիդեմ քեզի համար, ինչ է, զրակիրմը փարորության ոչ չարիքի, ցեզի աբակամը և հույսմը, դալու։ Օրինակը դամ, ասկե 30 տարի առաջ, կարևոր թեպներ այս համարը կոտ սորված է, թերևս պատմած եմ ասկե, ասկե առաջ, և սեպտեմբեր 15-ն էր, երբ ստիպվեցանք հիվանդանոց երթալ, քանի որ Սուզին հղի էր, և բեբեկը պիտի քար։ Բայց հազիվ հիվանդանոց հասանք և զենքը քննելու սկսան, ասին, որ բեբեկը վտանգի մեջ է, ամիջապես զենքը արին, ներս տարին, թռները կոչեցին, ես դուրսը մնացի։ Գիտեի, որ ներսը թե զավակս և թե դիգինս իրենց ցերկերու մեջն է, բայց ավելի առաջ գիտեի, որ այս հատվածը կոչ սորված է, որ գսե, քանզի ցեզի համար ծրագիր ունիմ,
ծրագիրը գիտեմ ինչ է։ Ծրագիրը, որ փարորության եւ ոչ շարիքի ցեզի աբակամը եւ հույսը դիտամ։ Հիշեմ, երբ որ հիվանդանոցի hallway-ի մեջ նստած էի քեդինը, աթոռ չի գար, քեդինը նստած էի այս համարը գրկնե յետևերի։ Անկլերենով կոչորված էի ու գսե, for I know the thoughts that I think towards you, says the Lord, thoughts of peace and not evil, to give you a future and a hope. Եվ հոնդեր գեցած ադենս, նստած ադենս, ինձ ինքս հարց կուտայ դեր, ինչ տեսակ աբակա ունես։ Ինչ տեսակ աբակա ունես ինձ համար։ Դիգինս վտանգի մեջ է, զավակս վտանգի մեջ է, ես կգնամ քեզի վստահել, որ ինձ համար ցուն աբակա ունես։ Այստեղ համարը հետևյալը ցույց է, գսե ես քեզի համար ծրագիր ունիմ փարորության։ Փարորության իմաստը հետևյալն է, խաղաղության, հաջողակ այդ խորհուրդ ունի։ Գսե ես քեզի համար խաղաղության խորհուրդ ունեմ։ Ամեն անգամ որ Աստված կմտածե քո վրա, Աստված կմտածե փարորության։ Ինչպես քեզի պիտի օգտագործե, որ ցուն անոր մեջը աճես, մեծնաս, իր փարիքները տեսնես, խաղաղություն ունենաս անոր մեջ։ Ամենակարևորը, որ հոսքը փարը որ կկործածվի, խաղաղության փարորությունն է։ Ես երբ ես քեզ գտեսնեմ, ես քեզ գտեսնեմ քու մեղքերուտ մեջ, ես քեզ գտեսնեմ քու դժվարություններուտ մեջ, ես քեզ գտեսնեմ քու դարաբանքներուտ մեջ, ես քեզ գտեսնեմ, որ մարմինիդ հետ պայքար ունես, կորզիդ հետ պայքար ունես, զավակներուտ հետ պայքար ունես, դիգինիդ հետ պայքար ունես, ամուսինիդ հետ պայքար ունես, տրացիդ հետ պայքար ունես, կորզավորներուտ հետ պայքար ունես, պայքար ունես, պայքար ունես, պայքար ունես, բայց երբ որ ես քեզի գտեսնեմ, խաղաղությամբ գտեսնեմ, խաղաղություն գտեսնեմ մեջը, այս խաղաղությունը ուրգեք ու քա Քու մեջ չի կար, այս խաղաղությունը Հիսուս ինքը գտա քեզի։ Երբ այս համարը գնայիս, գտեսես, որ այս համարով մեր առջևը գտնե հայելի իմը բես, այն ինչ, որ Հիսուս մեր կյանքերում մեջ կրնա անել։ Մեր դժվարությունները խաղաղությունը, մեր ամենամեծ դժվարությունը, որ մենք ունենք, ամենամեծ դժվարությունը, որ ամեն անձ ունի իր կյանքի մեջը, անալ կյանքի մեջ պայքար գա։ Պայքար ունի իր կյանքի մեջը, անապահով կսկանք։ Մեր կյանքի մեջը որոշ բաներ կա, որ չենք ուզեր ընել, գնենք այդ բաներ, որոնք չենք ուզեր ընել, չենք գնել այդ բաները, որ գուզենք գնել։ Չներող հոգի ունենք, անցիկ ունենք, որ մեր կյանքերում մեջ մեզի նեղություն կուտան, դժվարություն կուտան, մեր խաղաղությունը մեզ մեկը խլեն։ Մանավանդ այս խաղաղությունը կա, երբ որ մենք հոժար չենք ներելու անոնց, քանի որ մենք ներված չենք զգար։ Շատ հաճախ մենք կզեսնենք, որ մենք ենք իրենց կյանքերում մեջ դժվարությունը ստեղծողը։ Մենք ենք, որ մեր մեջը բաներ կան, որ մենք չենք կարող փոխել։ Եվ իրականության մեջ այս հատվածը քրված է, երբ որ Իսրայելի ժողովուրդը անաստվածության մեջ է, անաստվածությունը ասելով գրաբաշխության մեջ էին, եւ դերս իրենց դուներեն հանաձեր եւ Փափելոն ղրկածեր, եւ իրենց խոստացած էր, որ 70 տարի յետքը յետ պիտի փերե։ Եվ իրենց ասած էր, երբ Փափելոն երթաք ունտեղ քացեք, աշխատեցեք, զավակներ ունեցեք, դուներ կնեցեք, ձեր արմատները հաստատեցեք ունտեղ, բայց ես վերջ-վերջո ցեզի յետ պիտի բերեմ։ Եվ ճիշտ այնտեղն է, որ գսե, ես ցեզի համար փառորության աբակամ ունեմ։ Ցեզի համար աբակամ ունեմ։ Իրականության մեջ այս նույն խորհուրդը մեզի գուք այսօր, որ մենք ալ դժվարություններ մեջ ենք։ I bet you, ընդերնով գսեն, I bet you, կամ քրավի գուք համ հետդ։ Բայց իրական քրավ չեմ ներ, բայց քեզի կհարցնեմ, հավանականություն անի գայ, որ ցունք ու կյանքիդ մեջը պայքար ունես, պայքարներ ունես, թերևս երեք մեղք կորզես, թերևս այս արդու մեղք կորզես, թերևս կյանքիդ մեջ այն տեսակ պայքարներ ունես, որ չես խորիր, որ գրնաս ցուն խաղաղություն ունենալ, բայց երբ որ դերը քեզի գնայի, գսե, երբ որ ես քեզի գնայեմ, իմ ծրագիրս խաղաղության, փառորության կաղապար է քեզի անդեմ, քեզի համար հանգիստ ունիմ ես, և քեզի այս հանգիստը պիտի բարգևեմ, և այդ հանգիստը Հիսուսով բարգևած է։ Հիսուս է, որ մեզի այդ հանգիստ ու գուդա։ Ուրիշ անուն չի գա, ուրիշ միջոց չի գա, ուրիշ գերբ չի գա, որ մենք կրնանք այդ հանգիստ ունենալ, բացի Հիսուս Քրիստոսի վստահել են և հանցնվել են իրեն։ Այդ խաղաղությունը միայն Հիսուսով ու գա, եթե դու Հիսուսի հանցնված ես, այլապես կյանքիդ բոլոր օրերը այս պայքարի մեջ պիտի լաս, եթե չգրնաս անոր հաղթահարել առանց Հիսուս Քրիստոսի։ Ու միջոցները, աշխարհի միջոցները պիտի լան, բայց չգրնան քեզի հաղթել ադիգա։ Սո հարցումը, եթե խաղաղության հոգի չի գա, հարցումը հարցուր ինձ ինքիդ, Խաղաղության դերը Հիսուս Քրիստոս ինքն է, դու հանձնված ես իրեն։ Քանի որ երբ որ քեզի գնայի, ինքը գսե, ես քեզի համար ճամփամը պատրաստած եմ, Հիսուս Քրիստոս է, խոստովանե մեղքերդ, և անիկա պատրաստ է քեզի ներելու։ Երկրորդ խոստումը որ գտա, անիկա քեզի համար գսե, նպատակ ունիմ, աբակամ ունիմ, հետաքրքրա աբակայի նպատակավոր համ ունիմ քեզի համար։ Աստված գթարնա ժողովրդին գսե, ես քեզի համար աբակամ ունիմ։
Եթե միայն քիտնաս իմ աբակաս քեզի համար։ Հիմա ես ցած փայցի աբակաս ես retired եղած եմ։ Հիմա ինձի retire-ը լալես վերջ աբակա ունի։ Այո, retirement-ի մեջ աբակա ունի։ Եթե դակավին retirement չես արած, եւ դակավին վերջին օրերում մեջ աշխատիս կոր դակավին retirement-ի գծված ասված քեզի համար անանք retirement-ի ծրակեր մոնի, որ ցուն ինքզինքի չես կնար ծրակրել այն բանը։ Եվ երբ որ ասված քեզի գնայ եք, ես քեզի համար աբակամ ունիմ, որ քու ծրակրած աբակայի պես չէ։ Եվ գիտեք ինչ, մեզի ադիկա կարևոր է, քանի որ ամեն մեկերնից վախ ունենք մեր մեջը։ Վախցող էակներ ենք մեր։ Ինչ ենք վախնանք, գիտեք, որ մեկ անգամ են այսօր աչքս կգոցեմ վաղը չեմ փանար։ Կվախնամ, որ այդ քորձերը, որը սկսա, պիտի չվերջացնեմ։ Կվախնամ, որ քորձը պիտի չամփոխչանա։ Եվ այս վախերը մեզի ավելի սարսափի մեջ կնեն։ Հետաքրքրանի գայ որ գսե, ես քեզի համար աբակամ ունեմ։ Իրականության մեջ Փիլիպեցիսի մեջ հետևյալը գսե, այն քորձը, որ դերը սկսավ, գսե, պիտի շարունակե մինչև իր կալորը։ Դերը աբակամը խոստացած է մեզ մի ամեն մեկուն համար։ Եվ երրորդը հետևյալն է, հուսալից աբակամը։ Thoughts of peace, not of evil, to give you hope and a future. Քեզի աբակամը խոստանամ, եւ քեզի հույս կուտամ։ Հույս ունեմ քեզի համար։ Քեզի համար ինքը հույս ունի։ Որ այդ աբական, եթե քեզի հայտնե, իր հույս հետևյալն է, քեզի հաջողության ճամփուն վրա պիտի տնե, որպեսի այն աբական, որ ինքը քեզի համար ունի, կարենաս իր հակորձը։ Ինչ որ Մովսես իրավ, ինչ որ Հովսեփ իրավ, ինչ որ Դավիթ իրավ, ինչ որ Աբրահամի իրավ, գրնա քեզի ընել։ Եվ գնա անել չէ, պիտի ընե, եթե թուն հավատաս, որ ինքը ծրագիր ունի քեզի համար, որ այդ ծրագիրը պիտի ամփոփչանա։ Որ եթե ցուն ինքզինքդ այդ ծրագրի մեջ ընես, ամեն բաները ինքը պիտի կորզազե բարի, որպեսզի քեզի միջոց մտածնե օրդնությունը լաս ուրիշներու ցանկին մեջը։ Պայմանը, ան որ զինքը սիրե եւ կանչված է իր մով։ Եվ եթե գսե քիտնայր այս բանը, I love this, եթե քիտնայր գսե ինչ պիտի ներ, թե զիս պիտի կանչեր, աղոտ պիտի ըներ, Զիս պիտի փնտրես եւ գսե փոլոր սրդովդ զիս պիտի խնդրես։ Ամենամեծը։ Ասված քեզի ինձի համար աբակամ ունի։ Փարորության աբակամը, որ այսօր վնե է սկսած է, իրականության մեջ քու ծնունդը է սկսած է, բայց ես քեզի այսօր չեմ գրնար ծնունդը տանի, հոսես ցուն հիմա հոսեղեն կսկսի, եթե մինչեւ մասնաս սկսած չէ։ Եվ քեզի համար գսե որ այս աբական քեզի համար փայլուն աբակամն է, հոյակապ աբակամն է, աբակամն է որ գսե փարորություն է, քու փարիքի համար է որ ուրիշներուն ալ օգտակարը լաս, այդ աբակայի մեջ գսե քեզի համար ծրագիր ունի եւ մի վախնար գսե ամեն բաները փարիի կորզակից միտնեմ քեզի համար։ Միջով այնadem որ ցուն գնազանցից եւ հասկանաս որ կանչված ես, եւ ես քեզի համար դեղը պիտի հասնեմ որ վերջավորությունը պիտի տեսնես։ Վերջավորությունը պիտի տեսնես։ Այսօր վերջը չէ, վերջավորությունը պիտի տեսնես։ Այլ խոսքով, քորձը պիտի վերջանա, եթե ինձ հետ կալես։ Ասի դերոջը խոսում է, իմ խոսքը։ Ուզեք խոսքս արեք, ուզեք մի արնեք, բայց Աստծո խոսքն է ասիա։ Եթե առնես, պիտի տեսնես, որ քո աբակած, դարբեր աբակամը պիտի լա։ Բիդի չի զղջաս, ասերով երանի այսն էի, գրնայի այսն էլ, արիտները պախծուսի բիդի չուսես։ Ինչու, թենև որ երբ դերը գպնդրես, դերը ինգզինքը գհայտնե կեզի, դերը իր երազները գծցնե կեզի, երբ դերը իր երազները գծցնե կեզի կարողությունը գուդա, միջոցը գուդա, գերբը գուդա, ուժը գուդա, զորությունը գուդա, որպեսի իրականության առջև տեսնես իր ցերքին կորձը քու միջոցով։ Հուսահատության իրավունք չունիք։ Այդ որ ան որ խոստացավ, կարող է իր խոսումը կատարելու։ Մեկ բան գրնան գսել, մեկ բան գրնան գսել, ես չհնազանդեցա, ես չենթարկվեցա, ես մերժեցի, բոլորը իմ վրաս է, Հիսուս քեզի գուկա գսե, եթե այսօր մերժեցիր, վաղը մի մերժեր։ Անոր համար ժողովրդին ասավ, եթե այսօր դերոջը ցայնը լսեք, սիրտենի մի կարձացնեք, ինչպես որ Մերի բայի մեջ ուրիք, Աբա գսե, այսօր հնազանդեցեք, այսօր ենթարկվեցեք, այսօր իրեն եկեք, որպեսի օրին մեկը չսես գրնայի, երանի, բայ եղա։
Ասի Հիսուսի շնորհն է, որ մեզ ուղված է։ Եվ այսօր, երբ այս սեղանին կմոտենանք, իմ հույսս աղոտ կսանիկա է, որ դու այդ սկզբունքով կմոտենաս, որ ես պատրաստ եմ ամբողջությունով դերոջ նվիրելով, քանի որ իր աբական, իմ աբակայ ես լավ է, իր հույսը իմ վրաս, իմ ունեցած հույսես ավելի գադարյալ է, և իր մով ես կրնամ հաղթահարել։ Հերոստատիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու և աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ և ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին կիրակի ժամը 1-ին հայերեն և 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ գրքի սրտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ!